Թող ամեն բանի մեջ մեր Տիրոջ անունը փառավորվի։ Շնորհակալ ենք Աստծուց իր շնորհքի ողորմության համար, որ այսօր մենք կարողանում ենք ճաշակել մեր Տիրոջ բարությունը, քաղցրությունը, ժողովուրդ ջան։ Իրոք շատ բարի է Տիրոջը մոտենալը եւ վայելել Աստծո ներկայությունը եւ բոլոր այն բարիքները, որ Աստված պատրաստել է մեզ համար։ Երբ որ եղբայրը խոսում էր քիչ առաջ, ես հիշեցի, որ իրոք տարիներ առաջ թե Աստված ինչ մեծ ողորմություն արեց, թե ինձ հիշելով իմ պապային, թե ինչքան մեծ ազդեցություն ունի աղոթքը, ժողովուրդ ջան։ Ուզում եմ մի կարճ վկայություն անել աղոթքի ազդեցության մասին։ Մաման միշտ անդադար աղոթքներ էր անում, թե մեր համար, թե պապայի համար, ինքը շատ խիստ էր, ասենք, հակառակ էր, հավատքին չէր ընդունում եւ դժվարություն կար։ Մենք փոքր էինք, հիշում եմ, մեր դիմացի շենքում էր լինում այդպես հավաքույթը, մենք 9-րդ հարգում էինք մնում, իսկ այդ հավաքույթը լինում էր 4-րդ հարգում։ Աստծո սերը այնքան մեծ է, որ ոչ մի բան չի նայում մարդ, երբ որ այդ սերը ճաշակում է։ Եվ մաման այդ սիրո մեջ լինելով մեզ հետևյալն էր սովորացրել, որ ասում էր, երբ որ պապան կգա տուն, հենց որ կգա բալկոնի լույսը կվառեք, որ ես տենամ եկել է արդեն, որ ինքը ընտեղից շուտ դուրս գար ու գար հասներ տուն, որ խնդիր չառաջանար։ Եվ այդպես բավականին տարիներ, բայց ինքը անդադար միշտ աղոթք էր անում։ Հետո 90-ական թվականներն էր, ինչ կատարվեց։ Այդպես հայրս հիվանդություն ունեցավ, ստամոքսի հետ կապնված, դժվարություններ, տարբեր բժիշկների էր դիմում, տարբեր, ասենք, մարդկանց, եւ այդ խնդիրը չէր լուծվում, որտեւ Աստված գործ ուներ անելու։ Եվ ինչ եղավ, եկավ պահը, որ պետքա վիրահատեին, վիրահատությունից մի քանի օր առաջ մեր Վարդան եղբայրը Բանգլադեշի տարածքից, որ հիմա ննջել է, տարածքի հովիվ եղբայրներ, նրանք միասին էին աշխատում 30-40 տարի, այդպես ճանաչում էր։ Երբ որ եկավ Վարդան եղբայրը մեր տուն, այդպես խոսեց պապայի հետ, Ռազմիկ էր անունը, մենք էլ լսում ենք, որ Ռազմիկ ջան, Աստված կարա քեզ բժշկի, քո կյանքը իր ձեռքերի մեջ է, իր անունը կանչի։ Ինքն էլ ճիշտ ասած ռուսերեն կրթություն ուներ, մի հատ ռուսերեն աստվածաշունչ էր բերել, փոքր սենց, ասեց ես նվիրում եմ քեզ, կարդա այս խոսքերը ու հավատա ու ապրի այս խոսքով, ու Աստված ողորմություն ա, ինքը ողորմություն կանի քեզ, հաստատ փրկություն կարա տա։ Ու ասեց ինչ կլինի, Կիրակի օրը արի պաշտամունքի, Փարոսում էր լինում պաշտամունքը այն ժամանակ, վերջը այդպես չմերժեց, շատ ուրախացանք, որ չմերժեց, տատիս էլ էր մեր տանը, տատիս ավելի հակառակ, սենց, որ ինչ ասում են չէր հավատում հակառակությամբ, վերջը հիմա որ պետքա Կիրակի օրը գնանք պաշտամունքի, մի օր առաջ, ասենք հակառակորդի գործը, փոքր եղբայրս ընկավ, ձեռքը կոտրեց, հիմա տարան բժշկի բան ու հիմա մաման հասկանում է ինչա կատարվում, ոնց որ հակառակորդը ամեն բան անում է, որ ասենք չլինի այդ բժշկությունը, չգա պաշտամունքի, չգա լսի Աստծո խոսքը։ Վերջը մաման ասեց պետքա թողենք այդ ամեն ինչը, ինչ որ եղել է, մենք պիտի գնանք։ Պետքա հավատանք, որ Աստված կարա ողորմություն անի։ Գնացինք պաշտամունքի, ուրեմն պատմում են այդպես մամայինք, այն ժամանակ ես 17 տարեկան էի, ուրեմն պատմում է պաշտամունքը գնում է։ Պաշտամունքի ընթացքում վերջին աղոթքին, երբ որ աղոթում են, շատ բժշկություններ ա լինում։ Եվ տատիս, որը տենց չէր հավատում, իր աշկով տենում է, ոնց, ասենք, մեկը եկել է կայլասկով, ու ասում է այդպես այդ վերջին աղոթքին, որ զորավոր աղոթքը իջնում է, այս մարդը իր տեղից վեր է ցատկում ու փառք է տալի Տիրոջը ու տեսնում է ոնց է քայլում։
Վերջը ինքն էլ ասում է, գնում է, ասում է Աստված կա, ասում է, լտես ոնց է բժշկում։ Վերջ ասում է դու էլ աղոթի, պապա, ինչի աղոթում, ձեռքերը սենց հետևը դրած, ծառին կանգնած։ Մի հատ քույրիկ է գալի մոտիկանում, չենք ճանաչում ով էր, վերջը մոտիկանում է, հենց ոնց որ գա մամային մոտիկանա, բայց մարդն ով է այդ ծառի տակի կանգնած, ասում է ինչ ա եղել, իմ ամուսինն է, ասում է Աստված մի հատ տեսիլ ցույց տվեց։ Ասում է սենց օծ էր փաթաթված, ասում է իրա սենց ներսից դուրս եկավ, հասավ կոկորտը, ասում է ու դուրս չի գալի, ինքը պետք է փառք տա, որ մի հատ փառք տա դուրս կգա, ասում է մնում է որ մի հատ փառք տա, որ դուրս գա։ Վերջը գնում ասում են պապային, որ ինչ կլինի, Ռազմիկ ջան, սենց տեսիլ քել ա եղել, աղոթի փառք տուր Տիրոջը, Աստված բժշկություն ա պատրաստել քո համար, վերջը էլի հակառակվում ա, ձեռները հետևը դրած, բայց պետք է պարտադիր գոռան, որ դուք լսեք իմանաք, որ ես կանչում եմ Աստծո անունը, ու տենց էլ բան չի անում, տանում են վիրահատության, վերջը լսենք։ Որ տանում են վիրահատության, աղոթքները շարունակվում ա։ Վիրահատությունից հետո, որ բերում են բոքս, հենց որ մամային տեսնում է, առաջին խոսքը սա է լինում։ Ասում է ես Աստծուն տեսա։ Մաման ասում է Ռազմիկ ջան, ոնց տեսար։ Ասում է այդ ինչ անսահման գեղեցկություններ։ Ասում է երբ որ ես ինձ բերեցին վիրահատարանից արդեն բոքս, ջուր էի ուզում։ Ասում է ոչ մեկ ինձ ջուր չէր տալիս։ Ու ասում է այդպես խնդրում էի, գոռում էի ջուր տվեք, ասում է մեկ է լսեցի, որ բժիշկները իրար մեջ խոսում են ու ռուսերեն, ասին սերավնո on umriot, ուշադրություն մի դարձրեք, էլի։ Ասում է այս որ լսեցի, միանգամից բանը միտքս բացա, ոնց պետք է մեռնեմ։ Ասում է ես սկսեցի Աստծո անունը կանչել, որ Աստված ջան, դու ես իմ Տերը, ոնց ես պետք է մեռնեմ, քեզ եմ ուզում։ Ու ասում Աստված որ եկավ, այդ ինչ անսահման գեղեցկություններ, կանգնեց գլխիս վերևը, սիրամարգի պես ասում ասենց թևերը փռեց, այդ իրա բառերով են պատմում, ու ասում ինձ հետևյալ խոսքերը ուղեց, ասեց Ռազմիկ, դու շատ ապերախտ մարդ ես, բայց ես քեզ պիտի ողորմեմ, քո երրորդ աղոթքին պատասխան պիտի տամ։ Ու հետաքրքիր է, այդ որ պատմես ման, մենք միշտ մտածում ենք, որ Աստված իրան բժշկություն անելու, Աստված իրան ոտի է կանգնեցնելու, ու ինչ կատարվեց։ Անցնում է մի քանի ժամ, մեկ է ձեն ա տալի գիշերը։ Բա ժամը 4-ն է, հələ արթնացի, նայում են իրոք ժամը 4-ն է։ Ասում են, այ Ռազմիկ, դու այս ժամը որտեղից գիտես։ Ասում եմ, իմ լույսը ընտեղ է, ցույց ա տալի երկինք։ Մի քանի ժամ հետո նորից է արթնացնում, այս ինչ ժամն է։ Վերջը ու պատմում է ինքը, ասում են, ինչ հա կատարվում քո հետ։ Ասում է, ուրեմն եկել էին, որ ինձ տանեին, բայց դուք չթողեցիք։ Մաման ասում է ոնց չթողեցինք։ Ասում է հա, ասում է մեկը եկել էր իմ հետևից, ասում է սև հագնված, Հիսուսի կերպարանքով, հմի թե ոնց է արդեն այնքան է Աստծո անունը կանչել, որ զանազանություն է մորտը առաջացել, կերպարանքը զանազանուր, ասում է Հիսուսի կերպարանքով, եկել էր ինձ ասում էր արի իմ հետևից։ Ու ասում է ես նայեցի, ասի չէ, դու Հիսուսը չես, եթե Հիսուսն ես խես սև շորերով եկե։ Ու ասում է հանեց ինձ ցույց տվեց Վարդանի տված, ասում է կտակարանը այդ Աստվածաշունչը, ասես տես, էս էլ իրա տվածն է, արի իմ հետևից։ Ասում է ես որ չէ ուզում գնա իրա հետևից, ինձ զորով եկա որ քաշեր տաներ, ասում է դուք կախվեցիք իմ ոտքերից ու չթողեցիք որ ինձ տաներ։ Ու այդտեղ հասկանում եմ ամեն որ պայքար է գնում չարի, պայքարն է գնում, որ ուզում է ամեն կողմանը կործանածն է, որ ասում աղոթք պետք է անենք, անդադար աղոթք անենք, որ Աստված ողորմություն անի։ Վերջը ինչ է կատարվում։ Հաջորդ օրը պապին մնացական եղբայրը, մեր մամիկո եղբայրը գիտի, որ գնում է հիվանդանոց, այդպես խոսում է պապայի հետ, որ Ռազմիկ ջան, քո հույսը դիր Աստծո վրա, այդպես որ իմանում է ինչ է կատարվել, Աստծո անունը կանչի, Աստված քո համար փրկություն է պատրաստել։ Աղոթք են անում ու ինքը Սուրբ Հոգով մկրտվում է։ Սուրբ Հոգով մկրտվում է, սկսում է օտար լեզվով աղոթք անել ու անցնում է մի քանի ժամեր Տերը վերցնում է։ Հիմի ժողովուրդ ջան, ի՞նչն է ասելուս նպատակը։ Աստված հավիտենականի մասին է մտածում։ Այս ժամանակավորի չէ։ Հիմի կարող է մեկը բժշկություն է ուզում, Աստված բժշկություն տա, բայց Աստծուց հեռանա։ Մոռանա այդ ամենը։
Քիչ մարդիկ են եղել, կամ թեկուզ մեր մեջ քիչ մարդիկ կանք, որ կանչել ենք Տիրոջը, սրտանց մի բան խնդրել ենք, ասենք Տեր, ես եմ ուզում, քո ողորմությունը տարա, բայց Աստված գիտի, որ անի ինչ ա լինելու դրա հետևանքը։ Եվ Աստված հավիտենականի մասին ա մտածում։ Եվ ես ուրախ եմ ու փառք եմ տալի Տիրոջը մի բանի մասին, որ Տերը հոգու փրկություն տվեց, որ ամենակարևորը հոգու փրկությունն է, որ այդ վերջին պահին Աստծո անունը կանչեց ու ողորմություն արեց։ Եվ սա այդ աղոթքների պատասխանն է, ժողովուրդ ջան, որ տարիներ շարունակ աղոթքներ անելով մաման, թե պապայի, թե մեր համար, որ անցել են բավականին տարիներ, նոր մենք դարել ենք Աստծուն, այդ աղոթքների պատասխանն է։ Դա համար մենք չդադարենք երբեք աղոթելուց, մենք չհուսահատվենք, աղոթքներ անենք, Աստված ողորմած է, Աստված այն վերջին պահին իր ողորմությունը անում է։ Մի վկայություն էլ անեմ ու սրանով կվերջացնեմ, մեր մամիկո եղբայրը կշարունակի։ Ուրեմն տարիներ առաջ այդպես խնդրեցին, ես էլի եմ վկայել, կուզենամ մի անգամ է վկայեն, մի հիվանդ կար, որ շատ ծանր էր, դպրոցի ուսմասվարի մամաներ, այդպես մեզ խնդրեցին, որ կլինի գաք մի հատ աղոթք կանեք իրեն համար, Աստված ողորմություն անի, այդպես տանջվում է։ Վերջը գնացինք մեր Արտուշ եղբոր հետ միասին, մտանք այդ ընտանիքը, տեսանք լիքը հավաքվել են իրանց հարազատները, բարեկամները ու ասինք ուր է հիվանդը։ Գնացինք այդ հիվանդի մոտ, տեսանք գիտակցությունը չկա, ինքը անշարժ պարկած, մենակ շնչում է։ Ու հիմա ձեն ենք տարի, ոչ մի ձեն չկա։ Վերջը սենց ներսս մի տեսակ բան եղավ, մտածեցի, ասի երևի Աստված այս մարդկանց համար է կանչե, ոչ թե իր համար, իրանք էլ այնպես ծառավով սենց սպասում էին, վերջը խոսեցինք իրանց հետ, վերջացրեցինք, հիմա ուզում ենք գնանք, մեկ է սենց անհանգստություն, բա հիվանդը, չէ որ մենք իր համար ենք եկել։ Վերջը, այդպես եղբոր հետ ասենք լավ, մի հատ մտնենք այդ հիվանդի համար էլ աղոթենք։ Մտանք հիմա հիվանդի մոտ էլի ձեն չի անում, վերջը եղբայրը 3 հարց տվեց։ Ասեց հիմա ճիշտ է դու չես արտահայտվում, բայց հնարավոր է որ լսում ես քո ներսում պատասխան տուր։ Ու ասեց 3 հարցեր են ջրի մկրտության ժամանակ ոնց է լինում, որ ասենք դու հավատում ես, որ Հիսուսն Աստծո որդի է, եթե հավատում ես կանչի իր անունը։ Հավատում ես, որ Հիսուսը ներել է քո բոլոր մեղքերը, եթե հավատում ես կանչի իր անունը, որտեվ ինքը քո համար է եկել, ու խոստացի, որ իշկամ Աստված քեզ կյանք տա, պետք է իր անունը կանչես, իր հետ ապրես, ու աղոթք կարեցինք, որ աղոթք կարեցինք ու դուրս եկանք, ոչ մի բան, էլի սենց ներսումս ոնց որ կներեք, սենց եմ ասում, ոնց որ մտածեի անիմաստ, ուղղակի ոչ մի բան, ոչ լսում է, ոչ հասկանում է։ Եկանք անցել էր բավականին ժամանակ, մի քանի ամիս, մեկ էլ ով որ մեզ որ տարել էր այդտեղ քույրիկներից, մոտիկացա բա Հայկ եղբայր, հիշում ես այն հիվանդը որ կար, որ գնացիք աղոթք կարեցիք, ասեմ հա, ասма գիտես բա ինչ ա եղես, ես մի տեսակ մի անգամից մտածեցի, ասի երևի Աստված բժշկել է, ոտի ա կանգնե մեզանից հետո ինչը, բա ասեց ձեզանից հետո որ գնացել եք, մի քանի օր հետո, ասма ինքը գիտակցությունը գալիս է տեղը, նստում է իր անկողնուն ու ասում է այդպես էլի իր այդ բարեկամները որ գալիս են ասում է իմ մոտ 2 մարդ էին եկել ինձ 3 հատ հարց են տվել ես այդ հարցերին պատասխանում եմ այո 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 ու ասում է դա լինում ու հոգին տալիս է ու դրանով վերջանում է ինչն է ասելուց նպատակը ժողովուրդ ջան սա մեծ վկայություն է թե իրենց համար, թե մեր համար, շատ ժամանակ մենք մտածում ենք ամեն բան արդեն վերջացած է, այլ պետք չի ոչ մի բան անել, բայց Աստված միջև վերջ գործում է, Աստված միջև վերջ ամեն բան անում է, որպեսզի ողորմություն անի, փրկություն տա, որպեսզի այն վերջին պահին էլ կանչեն Տիրոջ անունը ու դառնան, եւ դա մեծ վկայություն է մեր համար, որ երբեք չասենք, շատ ժամանակները մտածում ենք, դե որ գիտակցությունը տեղը չի, դե որ այսպես է, ուղղակի մենք աղոթք կանենք, կարիքը չկա տեսնելու, կարիքը չկա գնալու, բայց ժողովուրդ ջան, հավատացեք, նրանք լսում են։ Հավատացեք, Աստված գործում է եւ պատահական ոչ մի բան չի անում, մեր կողմը մեկն է, անդադար աղոթել, կանչել Տիրոջ անունը, որտե պայքար է գնում, որտե պայքար է գնում, սատանան ուզում է միջև վերջ պայքարի, կործանի, տանի, թալանի, սպանի, բայց Աստծո նպատակն է կյանք տա եւ ապրեցնի։
Համար թող Տերը ողորմություն անի, որ մենք էլ երբեք չդադարենք մեր հարազատների, մեր բարեկամների համար աղոթներ անելու, մեր ընտանիքի անդամների համար, չնայենք երևույթին, չնայենք վիճակին, մտածենք ոչ մի փոփոխություն չկա, լռություն է, բայց հավատացեք Աստված գործում է, որտեղ նա է անկարողին կարողություն տալացող։ Այս համարը կարդամ ու ես սրանով կվերջացնեմ, որ գրված է Եսայի մարգարեություն 40-րդ գլուխ 28-րդ խոսքից. Միթե չգիտար կամ չլսեցիր, թե հավիտենական Աստվածը Եհովան, երկրի ծայրերուն ստեղծիչը, չի հոգնիր ու չի թուլանար։ Անոր իմաստությունը չի քննվիր, անիկա է հոգնածին ուշ տվողը եւ կարողություն չունեցողին շատ զորություն հասցնողը։ Ով է հոգնածին ուշ տալացողը եւ կարողություն չունեցողին, ասма շատ զորություն հասցնողը։ Մեր Տերը ասма միթե չլսեցիր կամ չիմացար, որ ով է այս ամենը անողը, որ նա երբեք չի հոգնում եւ չի թուլանում, հապա գիշեր ու ցերեկ, ժողովուրդ ջան, նա լսում է մեր յուրաքանչյուրիս աղերսանքը, խնդրվածքը եւ պատրաստ է իր ողորմությունը անելու։ Դրա համար երբեք չհուսատվենք, անկախ նրանից ինչ վիճակի մեջ որ մենք կանք, մեր հայացքը ուղենք մեր Տիրոջը, որտեղ կյանքը եւ ամեն բան նրա ձեռքերի մեջ է եւ Աստված որևիցե մեկին չի մերժում։ Տերեն վերջին պահին էլ պատրաստ է իր ողորմությունը անելու, ինչպես խաչի վրայի ավազակին, վերջին պահին, որ կանչեց Տիրոջ անունը, Աստված փրկություն տվեց, այնպես էլ Աստված շատ շատերի համար պատրաստել է այդ փրկությունը։ Դա համար եկեք այս աղոթքը մենք աղոթենք, ժողովուրդ ջան, մեր հարազատ բարեկամների համար, աղոթենք մեր մտերիմների համար, բոլոր նրանց, ովքեր որ դժվարությունների մեջ են, մեր ընտանիքի անապաշխարների համար, ովքեր որ դժվարությունների մեջ են, եւ մենք մտածում ենք, որ էլ չկա փրկություն, բայց չհուսահատվենք, մենք կանչենք Տիրոջ անունը, ասենք Տեր, դու գիտես ինչ կերպով, դու գիտես ինչ ճանապարհով կարող ես քո ողորմությունը տանել եւ քո փրկությանդ խոսք ուղարկել, որ բժշկություն գտնեն։ Կանչենք Տիրոջ անունը։